վերապոխ եք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Գեղամ Նազարյան, համեցեք։ Ես իհարկե ցանկանայի այսօր հարց ուղղել ու հարցնել, թե օրինակ Երևան Նոեմբերյան ավտոճանապարհի Թեղուտ գյուղի հատվածը ում է այդքան դահլիճում լռություն։ Շարունակեք։ Ես իհարկե ցանկանայի հարցնել, թե մի փոքր կամրջակի կամրջի պատճառով երբ որ երթևեկությունը գլխավոր մայրուղով անցնում է Թեղուտ գյուղով, ինչու է Թեղուտ գյուղի ճանապարհը հնարավորին չափ վատ ու անտանելի, ես կցանկանայի հարցնել, թե ինչու է շարունակվում արդարության ճանապարհով կամ այդ հայտարարությամբ հանդես եկող կառավարությամբ Հայաստանում կալանքը շարունակում մնալ պատժի միջոց, բայց հաշվի առնելով, որ այս տարվա վերջին հարցու պատասխանն է, ես ուղղակի ուզում եմ և ցանկանում եմ վերջապես լսել, թե ինչու միջև հիմա պաշտոնապես չի հրապարակվում 44 օրյա պատերազմում զոհված մեր հերոսների անունները։ Երբ է հրապարակվելու, ինչու միջև հիմա չի հրապարակվել և արդյոք ջանքեր ու աշխատանք տարվում է ճշտելու համար, թե Արցախում տեղի ունեցած վերջին ողբերգության ընթացքում քանի հոգի է զոհվել, քանի հոգի է համարվում անհետ կորած։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Պարոն Նազարյան, շնորհակալություն հարցի համար։ Ես գիտեմ, որ այս հարցին էլի անդրադարձ է եղել իրականում, և նաև այս հարցը ավելի շատ ուղված էր զինապահ հիմնադրամին, որտեղ որ անունները ամբողջությամբ այնտեղ հրապարակված են, ուրեմն տվյալները, և մեր քաղաքացիները կարող են այնտեղ այդ ուրեմն տվյալների հետ ծանոթանալ, թե ավելի ուրեմն կոնկրետ հարցադրումն անեք, թե որ տվյալներ են, որ զինապահում չկան, միգուցե այդպես։ Արձագանք։ Տեսեք, խնդիրն այն է, որ սա ոչ թե հիմնադրամի խնդիրն է, որովհետև տեսական շատ հնարավոր է, որ ընտանիքներ լինեն, որոնք հրաժարվեն գնալ դիմում գրել և այդ գումարը ստանալ։ Նշանակում է այդ հերոսի անունը որևէ տեղ չի հրապարակվելու։ Լավ, այդ երեխեքը, այդ զինվորները, այդ սպաները, դրան արժանի չեն, որ պաշտպանության նախարարությունում պաշտոնական կայքում մի բաժին հատկացվի և հրապարակվեն այդ զոհերի անունները, վերջապես տարատեսակ խոսակցություններից խուսափելու համար, շատ պարզ հարց է։ Եվ երկրորդ հարցը, ես կրկնեմ, չնայած ձեզ չի ուղված, մենք գիտենք, քանի հոգի է զոհված, ովքեր են զոհված և քանի հոգի է համարվում անհետ կորած։ Ես շատ պարզ հարց եմ տալի, հիմնադրամով հնարավոր չէ ճշտել, ես ամեն օր հետևում եմ այդ հիմնադրամի տվյալների, բայց տեսականորեն հնարավոր չի այդ հիմնադրամով հենվել ու ասել այսքան զոհ ունենք։ Պարոն Նազարյան, շնորհակալություն արձագանքի համար։ Ես ասեմ, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության կառավարության, այլ նաև Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի առհասարակ 44 օրյա պատերազմի կամ հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը տված մեր հայրենակիցների նկատմամբ խոնարհումի մեծ զգացում ունեն և ամենատարբեր կերպ դա միշտ դրսևորվել է, և ձեր նշած ուրեմն անունները, որտեղ որ հրապարակվում են, դա ըստ էության հենց այդ հիմնադրամն է, որը որ սոցիալական երաշխիքների որոշակի ուրեմն փաթեթ է ապահովում մեր ուրեմն զոհված հերոսների ընտանիքների համար։ Հետևաբար հարցը քննարկել, մեկ այլ հարթակ ստեղծել դրա այդ ուրեմն անունները, ազգանունները հրապարակելու համար, ըստ էության արդեն իսկ այդ հարթակը կա։ Իսկ ինչ վերաբերում է զոհերին, բազմիցս հայտարարություն արվել է զոհերի քանակի, անհետ կորածների, ուրեմն անուն ազգանունների դրա վերաբերյալ, բազմիցս թվականակի վերաբերյալ հայտարարություններ արվել են և պաշտպանության հանձնաժողովի կողմից և համապատասխան պետական գերատեսչության պաշտպանության նախարարության կողմից։